ընդ որում բաշխվածությունը մարզերի միջև գրեթե նույնն է, եթե կամ որոշ քանակով ավել են, օրինակ Կոտայքում, Սյունիքում օթևան գտած անձանց քանակը, նրանք այլ մարզերում բաշխված են առավել հավասարապես։ Մենք բնականաբար երկու հանգամանքի եմ ուզում ուշադրություն հրավիրել և խնդրել նաև, որ տեղահանված մեր քույրերը և եղբայրները որոշակի ըմբռնումով վերաբերեն այն իրավիճակին, որ գուցե ոչ բոլորին են միաժամանակ առաջարկվում այն պայմանները, որ իրենց համար նախընտրելի կհամարվեն։ Այս մեծ հոսքի պայմաններում շատ դժվար է լինում այդպիսի օպերատիվ կառավարումը, կխնդրեմ, որ հատկապես այս օրերին ինչ որ առաջարկում է, դա ընդունենք որպես տրված հնարավորություն և օրվա խնդիրը կարգավորենք։ Մենք առաջիկայում իհարկե նախատեսում ենք տարբեր գործիքներով, նաև աջակցության գործիքներով գտնել այն նախընտրելի եղանակները, որոնք տարբեր մարդկանց կարիքներին առավել համապատասխան կլինեն։ Դրանք մի դեպքում կարող են լինել զբաղվածության առաջարկներով ուղեկցվող, մեկ այլ դեպքում այլ չափանիշներով ուղղորդվող, բայց մենք այդ լուծումները պարոն վարչապետ կարճ ժամանակում, կարծում եմ, երբ որ այս առաջին կարևոր խնդիրը կլուծենք, օթևանով ապահովելու խնդիրը, արդեն կանդրադառնանք նաև մնացած կարիքներին ըստ անհրաժեշտության անդրադառնալը։ Եվս մեկ հանգամանք եմ ուզում առանձնացնել, մենք տեղեկացված ենք Ղարաբաղում մեր գործընկերներից, որ բավական մեծ թվով մարդիկ կան, ովքեր սեփական տրանսպորտային միջոցներ չունենալու պատճառով դեռևս գտնվում են Ստեփանակերտում, և ունենք պայմանավորվածություն, որ այդ անձանց կաջակցենք համապատասխան ավտոբուսներ տրամադրելով, արդեն մեր կողմից Գորիսում մոբիլիզացված են 35 մեծ տարողությամբ ավտոբուսներ, որոնք դեռևս չեն շարժվում դեպի Ստեփանակերտ, ռուս խաղաղապահների հետ համաձայնություն կա, որ ուղեկցությունը կապահովեն, բայց սպասում ենք, որպեսզի ճանապարհի ծանրաբեռնվածությունը փոքրիկ թեթևանա, որ կարողանանք այդ տեղափոխությունը նույնպես կազմակերպել այն անձանց համար, ովքեր դեռևս Ստեփանակերտում են։ Երևի ինչի ենք մենք դեռևս մի հապաղում, որովհետև ճանապարհին միջին հաշվով մինչև 3-3-ան ուշ միջին մեքենան, որ հասնում էր դեպի Կորնիձորի անցակետ, ճանապարհին է եղել 30-35 ժամ։ Եթե մենք հիմա այդ ավտոբուսները ուղղորդենք դեպի Ստեփանակերտ, նրանք հերթի վերջում ստիպված կլինեն ավելի քան 12 ժամ գտնվել այդտեղ։ Սպասում ենք մի քիչ երթևեկությունը ավելի թեթևանա, որ այդ անցումը կատարվի, և մեկ անգամով հնարավոր չի լինելու այդ ամբողջը կազմակերպել, երևի երկու անգամ պետք է այդ տեղափոխությունը արվի, երկու մասից պետք է այդ տեղափոխությունը արվի։ Դա է նաև պատճառը, որ փորձում ենք ըստ էության որոշակի թեթևություն առաջանա ճանապարհին, որ կարողանանք դա արագ կազմակերպել։ Պարոն վարչապետ, ևս մեկ հանգամանք ուզում եմ այս առիթը օգտագործելով բարձրաձայնել, շատ են մեզ դիմում ինչպես քաղաքացիներ, այնպես մասնավոր կազմակերպություններ, խնդրելով նաև ուղղորդել, թե ինչպես կարող ենք մենք իրենց կողմից աջակցությունը հասցեավորել դեպի տեղահանված անձանց կարիքներին սպասարկող մեր գործողություններ։ Մենք այսօր ֆինանսների նախարարի հետ պայմանավորվել ենք, որ օրվա ընթացքում գանձապետական նվիրաբերության հաշիվ բացված կլինի, և այդ դրա վերաբերյալ տեղեկատվությունը կհրապարակվի նախարարության կայքում։ Հետևաբար բոլոր այն կազմակերպություններին, որոնք ցանկանում են իրենց ֆինանսական աջակցությունը ցուցաբերել, այդ տեղեկատվությունը հասանելի կլինի, և մենք նախապես հայտարարված կարգով նաև պարբերաբար հաշվետվություններ կտարածենք, թե այդ միջոցները ինչպես են եղել օգտագործված։ Բոլոր մարզերում բացված են կենտրոններ, որոնք մեր հումանիտար կենտրոնի համակարգմամբ գործում են, մարդկանց մոտ առաջացող հարցերը հասկանալու և դրանց լուծումներ տալու ուղղությամբ։ Մարզպետարանները տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի համակարգմամբ այդ աշխատանքը տանում են 24 ժամյա ռեժիմով։ Ես կխնդրեմ, որ պարոն Սանոսյանը որոշման հրամասներ լրացնի այս հարցին, և հետո, եթե հարցեր առաջանան, դրանց մասին նույնպես լրացուցիչ պարզաբանումներ կտամ։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ինչպես պարոն Խաչատրյանը նշեց, առավոտյան 8-ի դրությամբ 10,967 քաղաքացի ունենք մարզպետարանների համայնքների կողմից հաշվառված և տեղակայված, դրանք հիմնականում հյուրանոցներ են, հյուրատներ են, ինչպես նաև որոշակի հյուրընկալ ընտանիքներ կամ այլ շենք շինություններ, որոնք հարմարեցված են այսպիսի կարիքների համար։ Այս գործընթացը անընդհատ շարունակելով մենք 64 համայնքներում իրականացնում ենք 24 ժամյա հերթապահություն կաշխատանքային խումբ կամ կոնկրետ անձինք, ովքեր և զանգերի միջոցով և ֆիզիկապես այնտեղ են, որպեսզի բռնի տեղահանված մեր հայրենակիցներին կարողանան սպասարկեն և նրանց կարիքները հոգալ,
Ես պետք է պարոն Խաչատրյանի միտքը շարունակելով մեր հայրենակիցներին խնդրեմ, իսկապես կա խնդիր սկզբնական փուլում տեղակայման և հասկանալով, որ սա ժամանակավոր գործընթաց է, որոշակի աշխատանքային խմբի հետ այնպես աշխատեն, որ գործընթացն արագ անենք, հաշվի առնելով հոսքերի մեծությունը։ Խոսքը նրա մասին է, որ պարտադիր չի Շիրակ տեղահանված մեր հայրենակիցները բոլորը Գյումրիում մնան, երբ որ մենք Աշոցքում, Ամասիայում կամ Արտիկում ունենք համանման պայմաններ, խնդրեմ իրենք համաձայնեն, մենք կարողանանք այդպիսի բաշխվածությամբ տեղակայենք, որպիսի նաև բոլոր համայնքները ներառված լինեն այդ աշխատանքներում։ Հետագա մեր որոշումների միարկե կառավարություն տարբեր ծրագրեր կիրականացնի։ Մենք հիմա նաև այլ աղյուսակներով ունենք, թե կոնկրետ անձիկ, ովքեր են որ հյուրանոցներում, ովքեր են հյուրատներում, ովքեր են հյուրընկալած ընտանիքներում, այն տներում, որտեղ քաղաքացիները պատրաստակամ են եղել իրենց տները տրամադրել, ենտեղ հեցի, գազի, մյուսների հետ աշխատում ենք համապատասխան կարիքները, հոգում ենք և բերում ենք պատշաճ տեսքի, որպիսի տեղակայենք և որվա մեջ մի քանի անգամ հեռավար նիստերի հանդիպումների միջոցով փորձում ենք կանոնակարգել, համակարգել։ Շատ լավ, հիմա երբ որ վիճակագրությունը համադրում ենք, պաստորեն